Ճանապարհատրանսպորտային պատահարները, հատկապես մահվան ելքով դեպքերը վերջին շրջանում աներևակայելի աճ են գրանցել։ Հանգամանքները բավականին տարբեր են և միանշանակ ասել, թե որն է դրա հիմնական պատճառը, գրեթե անհնար է։ Բայց դրանք նվազեցնելու և մահվան դեպքերը կրճատելուն ուղված քայլերը նպաստավոր պայմաններ կստեղծեն ապագայում նվազեցնելու արձանագրված սարսափելի դեպքերը։ Երթևեկության մեկ այլ լուրջ խնդիր են մոպեդները, հատկապես երբ դրանք վարում են արտերկրից Հայաստան աշխատանքի նպատակով եկած օտարերկրացիները։ Պարզվում է, որ նրանցից շատերը պարզապես չունեն վարորդական վկայական մոպեդ տեսակի տրանսպորտային միջոցը վարելու համար։ Վերջին վիճակագրական արդյունքներն այնքան մտահոգիչ էին իրավապահ մարմինների համար, որ վերջինները սկսեցին գործուն քայլեր ձեռնարկել։ Մոպեդների մասնակցությամբ ճանապարհատրանսպորտային պատահարների կանխման նպատակով միջնորդագրեր են ուղղվել պատկան մարմիններին։ Իսկ թե որն է պատճառը և ինչ կարծիք ունեն այս մասին շահագրգիռ կողմերը, ներկայացնում ենք մեր տեսանյութում։ Այս թվականի հունվարի 1-ից մինչ օրս գրանցվել է մոպեդների մասնակցությամբ ավտոճանապարհային վթարների ավելի քան 70 դեպք։ Ընդ որում դրանցից 2-ն ավարտվել են մահվան ելքով։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ճանապարհատրանսպորտային հանցագործությունների քննության բաժնում ուսումնասիրվել են 2024 թվականի հունվարի 1-ից մինչ օրս մոպեդ երկանիվ տրանսպորտային միջոցների մասնակցությամբ տեղի ունեցած ճանապարհատրանսպորտային պատահարների պատճառները և հանգամանքները։ Ուսումնասիրությունների արդյունքում պարզվել է, որ մոպեդ երկանիվ տրանսպորտային միջոցների մասնակցությամբ նշված ժամանակահատվածում տեղի ունեցել շուրջ 70 ճանապարհատրանսպորտային պատահար, որոնց հետևանքով տարբեր մարմնական վնասվածքներ են ստացել հիմնականում մոպեդների վարորդները, երկու դեպքում արձանագրվել է մահ։ Պատահարների զգալի մասի պարագայում ճանապարհային երթևեկության կանոնների խախտումները տեղի են ունեցել մոպեդի վարորդների կողմից։ Նախաձեռնված քրեական վարույթներով իրականացված նախաքննությամբ պարզվել է, որ վթարների մասնակից մոպեդների զգալի մասը վարել են այլ երկրի քաղաքացիներ, ովքեր չեն ունեցել Հայաստանի Հանրապետությունում գործող վարորդական վկայական։ Ընդ որում, տվյալ երկրում ստացված ազգային կամ միջազգային վարորդական վկայականներով Հայաստանի Հանրապետությունում տրանսպորտային միջոց վարելը արգելվում է, քանի որ այդ երկիրը չի վավերացրել համապատասխան միջազգային կոնվենցիան։ Այդ երկրների ցանկում է Հնդկաստանի Հանրապետությունը։ 2024 թվականի հունվարի 1-ից մինչ օրս գրանցվել է մայրաքաղաքում շուրջ 70 այդպիսի ճանապարհատրանսպորտային պատահարը, որի հետևանքով մարդու առողջությանը պատճառվել է մարմնական վնասվածքներ, միջին ծանր մարմնական վնասվածքներ ունեցել են նաև դեպքեր և մարդու պատճառվել նաև մահ։ Ցանկալի է ընդգծել, որ մոպեդների մասնակցությամբ տեղի ունեցող ՉՏՊ-ների մեծ մասը հանդիսանում են ազգությամբ հնդիկ վարորդները, որոնք տվյալ պայմաններում պետք է նշել, որ Հնդկաստանի ազգային և միջազգային վարորդական վկայականները Հայաստանի Հանրապետությունում չեն գործում, քանի որ Հնդկաստանը իր հերթին չի վավերացրել երթևեկության միջազգային կոնվենցիան։ Հատկանշական է, որ նախաքանական մարմինը բազմաթիվ միջտոթագրեր է ուղարկում պետական իրավասում մարմիններին, մասնավորապես ոստիկանության բարեկային ծառայությանը և Պետեկամուտների կոմիտեին։ Բարեկային ծառայության իր հերթին, որպեսզի ստուգայցեր ուժեղացնի և ծառայություն ուժեղացնի հատկապես ոչ սամուված կարգի տրանսպորտային միջոց վարելու իրավունքի մոպեդ վարելու համար, իսկ Պետեկամուտների կոմիտեին հիմնականում չգրանցված աշխատողների մասով, քանի որ մենք ինչպես գիտենք, որ ինչպես մեր փորձը ցույց է տալիս, մեծ մասը կազմում են Հնդկաստանի քաղաքացիներ, իրենց վարորդական վկայականները չեն անցնում Հայաստանի Հանրապետությունում, չեն գործում, ուստի այստեղ Պետեկամուտների կոմիտեն տնտեսվարողների շրջանում պետք է ստուգայցեր իրականացնի ուսումնասիրություն, որպեսզի պարզի, ինչ հիմքով են նրանք աշխատում, հիմնականում դե մենք գիտենք, որ աշխատում են առաքման ոլորտում, առաքիչների մեծ մասը այսօր Հնդկաստանի քաղաքացիներն են, իսկ բարեկային ծառայությանը, որպեսզի հայտնաբերեն այն վարորդներին, ովքեր չունեն տվյալ կարգի տրանսպորտային միջոց վարելու իրավունք։ Քրեական վարույթների ուսումնասիրությամբ պարզվել է, որ նշված տրանսպորտային միջոցների վարորդները մոպեդներով իրականացրել են հիմնականում առաքման ծառայություններ, հանդես գալով որպես Հայաստանում առաքման ծառայությունների ոլորտի ընկերությունների աշխատակիցներ։ Ըստ այդմ, քնչական մարմինը անհրաժեշտություն է տեսնում պարզելու, թե արդյոք այդ ընկերությունների աշխատակիցները կամ այդ ընկերությունների անվամբ իրականացվող առաքման
հարաքումները երկանիվ տրանսպորտային միջոցներով իրականացնող վարորդ առաքիչները պատշաճ գրանցված են որպես ընկերության աշխատակից եւ աշխատանքի ընդունվելիս վերջիններից այդ ընկերություն ներկայացնում են արդյոք տվյալ կարգի տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքը հավաստող եւ Հայաստանի Հանրապետությունում գործող համապատասխան վարորդական վկայական։ Մոպեդ տեսակի տրանսպորտային միջոց վարելու համար պարտադիր պետք է ունենալ AM կարգի վարորդական իրավունքի վկայական, նաև նշեմ, որ նշված վարորդական կարգը տրամադրվում է վարու իրավունքը 16 տարի լրացած անձանցից սկսած, ինչպես նաև մոպեդ տեսակի տրանսպորտային միջոցները պարտադիր հաշվառման ենթակա տրանսպորտային միջոց են հանդիսանում, այսինքն պետք է ունեն համանուն կարգով հաշվառում եւ համարանիշ։ Մեծ զրույցում մոպեդների վարորդները ընդգծում են այն հանգամանքը, որ վկայական որոշ երկանիվ տրանսպորտային միջոցների համար ամենևին անհրաժեշտ չեն։ Օրինակ այն պարագայում, եթե մոպեդի շարժիչը էլեկտրական է։ Քանի որ իմը էլեկտրական մոպեդա, վարորդական վկայական անհրաժեշտ չի, բայց բենզինով ցանկացած մոպեդի անհրաժեշտ վարորդական վկայական, ես չունեմ վկայական վարորդական։ Where are you come from? I'm India. In India? Yeah. How many time you driving? Maybe Ես Հնդկաստանից եմ եկել, մոտավորապես 9-10 օր է արդեն այստեղ եմ։ Հայաստանում շատ լավ է։ Այո, ես վարորդական վկայական ունեմ ինձ մոտ։ Good. Հնդկաստանը եւ Հայաստանը միջազգանորեն պետք է վավերացնեն համապատասխան Վիեննայի կոնվենցիան։ Սակայն Հնդկաստանը իր հերթին փոխադարձության կարգով չի վավերացրել, այսինքն իր ազգային եւ միջազգային վարորդական վկայականները Հայաստանի Հանրապետությունում համարում են չգործող։ Ուստի դրա համար պետք է նշված քաղաքացիները Հայաստանի Հանրապետությունում սահմանափակ սահմանված կարգով հանձնեն քննություն եւ ստանան տվյալ կարգի տրանսպորտային միջոց վարելու իրավունք։ Իսկ մոպեդների սեփականատերը եւ առավելևս տնտեսվարողները, ովքեր վարձակալական հիմունքներով տրամադրում են նշված մոպեդները առաքման ծառայության կազմակերպման համար, պետք է վերստին ստուգեն, համոզվեն, որ տվյալ անձը արդյոք ունի տրանսպորտային միջոց վարելու իրավունք, թե ոչ, որպեսզի հետագայում իրենք իրենց համար քրեն աճելի արագ չգործեն։ Օրենքը հստակ սահմանում է, թե որ տրանսպորտային միջոցն է համարվում մոպեդ եւ ինչ ձևաչափերի այն պետք է համապատասխանին։ Մեծ մասամբ այո, որտեւ երթևեկում են ոչ սահմանված տեղերով, չեն ենթարկվում երթևեկության կանոններին, երբեմն մոռանում են, որ իրանք նույնպես տրանսպորտային միջոց վարող մյուս վարորդների հետ մեկտեղ համարվում են լիիրավ երթևեկության մասնակից եւ իրենց տրանսպորտային միջոցը նույնպես համարվում է երթևեկության լիիրավ մասնակից։ Պարզվում է, որ պատահարների մոտ 70-ից 80%-ը տեղի է ունենում հենց մոպեդ տեսակի տրանսպորտային միջոց վարող վարորդների մեղավորությամբ։ Իրավապահների կարծիքը կիսում են նաեւ քաղաքացիները։ Խանգարում են, շատ անկանոն են քշում։ Անկանոն են քշում, ոնց պատահի քշում են։ Մի քիչ անուշադիր էլ էր վթարը 100%-ով կա արդեն։ Տեսել եք, որ իրանց մասնակցությամբ վթարներ լինեն։ Հա, դա շատ եմ տեսել։ Շատ-շատ եմ տեսել։ Մի անգամ չի, երկու անգամ չի, մի քանի անգամ տեսել։ Ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին Հայաստանության օրենքը հստակ սահմանում է մոպեդը, թե որն է հանդիսանում մոպեդ տրանսպորտային միջոցը, այն 50-60 սանտիմետր աշխատանքային ծավալը չգերազանցող աշխատանքային ծավալով ներքին այլման կամ երկարատև ծանրաբեռնության ռեժիմով 0.5 կիլովատից մինչև 4 կիլովատը չգերազանցող նոմինալ առավելագույն արագությամբ էլեկտրական շարժիչ ունեցող երկանիվ տրանսպորտային միջոցները։ Հատկանշական է ընդգծել, որ մոպեդ տեսակի տրանսպորտային միջոցների համար ապահովագրումը պարտադիր չէ։ Այլ կերպ ասած, օրենքը որևէ պահանջ չի ներկայացնում նման տրանսպորտային միջոցները պարտադիր ապահովագրելու համար։ Քաղաքացիներն էլ բնականաբար խուսափում են ավելորդ ծախսերից, սակայն, ինչպես ցույց են տվել պատահարները, դրա անհրաժեշտությունը օր-օրի ավելանում է։ Ըստ ապա մասին օրենքի, մոպեդ տեսակի տրանսպորտային միջոցները օգտվում են այն բացառիկ բացառություններից, որոնցով սահմանված կարգով նրանք ենթակա չեն ապա պայմանագիր ունենալու։ Նաև ցանկանում նշել մի հետևյալ շատ կարևոր դրույթի մասին, հաճախ տնտեսվարողների շրջանում մոպեդ տեսակի տրանսպորտային միջոցը վարձակալական հիմունքներով հանձնվում է թե Հայաստանի, թե Հնդկաստանի քաղաքացիներին ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելու առաքման ոլորտում աշխատանքներ իրականացնելու համար։ Տվյալ պահին ցանկանում եմ ընդգծել նաև, որ քրեական օրենսգիրքը, մասնավորապես 343-րդ հոդվածը, քրեական պատասխանություն է սահմանում տվյալ կարգի տրանսպորտային միջոց չունեցող անձանց տրանսպորտային միջոցը հանձնելու համար, եթե ճանապարհատրանսպորտային պատահարի տեղունում եւ հետեւանքով մարդահարությունը պատճառում է մի չին կամ ծանր մարմնական վնասվածք, մահ կամ երկու ու ավելի անձանց մահ։ Տվյալ պարագայում
ես ինչպես քիչ առաջ նշեցի, Հնդկաստանի Հանրապետության քաղաքացիները չունեն Հայաստանում գործող ազգային եւ միջազգային վարորդական վկայականներ, ուստի եւ առաջանում են նաեւ տվյալ մոպե տեսակի տրանսպորտային միջոցների սեփականատերերի համար քրեական պատասխանության հիմքը։ Ճանապարհատրանսպորտային պատահարների հանցագործությունների նախակախման նպատակով Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ճանապարհատրանսպորտային հանցագործությունների քննության բաժնի կողմից համապատասխան միջնորդագրեր են ներկայացվել իրավասու երկու պետական մարմիններ։ Մի դեպքում քննարկվելու նշված տրանսպորտային միջոցը վարելու համար փաստաթղթերի առկայությունը ստուգելու, դրանց բացակայության դեպքում անձանց կողմից հետագա վարելը արգելելու, տրանսպորտային միջոցը անհապաղ սեփականատիրոջը կամ օրինական տիրապետողին հանձնելու կամ հատուկ պահպանվող տարածք տեղափոխելու։ Մյուս դեպքում համապատասխան ընկերություններում մոպեդներով առաքում իրականացնող աշխատակիցների գրանցված լինելու, նրանց կողմից Հայաստանում այդ կարգի տրանսպորտային միջոց վարելու իրավունքի առկայությունը ստուգելու հանգամանքները պարզելու և ձեռնարկելու դրանցից բխող անհրաժեշտ միջոցներ։ Համագործակցությունը միշտ փոխադարձ բարձր մակարդակյուրը շարունակվում է, մասնավորապես բարեկային ծառայության հետ, որտեվ այսօր ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման ուղղված միջոցառումները մեծամասնապես իրականացվում նշված ծառայության կողմից, բազմից են դեպքեր, որպես իրենց ծառայության միջոցով հայտնաբերում են համապատասխան կարգ չունեցող տրանսպորտային միջոցներ, երթևեկությունն արգելվում նշված անձանց, իսկ պետեկեկամուտների կոմիտեին նույնպես փոխադարձաբար իրականացվում են համապատասխան միջոցառումներ տնտեսվարողների առավել մեծ խոշոր շապերի ընկերությունների վերահսկողության ուսումնասիրությունները կատարում, որպեսզի իրենք նախազգուշական միջոցառումներ իրականացնեն, որպեսզի իրենք իրենց հերթին զերծ մնան նման գործելաոճից եւ տրանսպորտային միջոցները չտան տվյալ կարգի տրանսպորտային միջոց վարելու իրավունք ունեցող անձանց։ Անկախ նրանից, թե ինչ տրանսպորտային միջոց եք վարում, հարկ է հասկանալ, որ ճանապարհին երթևեկելիս բոլոր վարորդները հավասար իրավասություններ ունեն եւ պարտավոր են ենթարկվել ճանապարհատրանսպորտային բոլոր կանոններին եւ նշաններին։ Հակառակ դեպքում վթարները, որոնք շատ հաճախ ողբերգական ավարտ են ունենում, անխուսափելի կլինեն։ Մտածեք առաջինը ձեր եւ իհարկե ձեր հետ նույն ճանապարհին երթևեկող մյուս անձանց կյանքի ու առողջության մասին։